Ողջույն սիրելիներս, այսօր հունիսի 21-ն է, լուսնային 4-րդ օրը, որը սկսվում է ժամը 06:11 րոպեից մինչև հունիսի 22-ը ժամը 07:30 րոպե։ Լուսնային 4-րդ օրվա խորհրդանիշն է՝ գիտելիքի ծառը, ընտրություն բարու և չարու միջև։ Պասիվ օր է, եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այս օրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի, գրքեր կարդալու օր է։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին։ Չորրորդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան, կապված տեղեկատվական տեխնոլոգիաների, կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել, ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուրդ չի տրվում, նաև ծառեր չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ, անգամ կարող են ձեզ մահացած նախնիները գալ, դա բացատրություն ունի իհարկե։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, և այսօրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ։ Դրա համար հարկավոր է զգույշ լինել դասիրակության հարցում, որպիսի չփչացնեք իրեն։ Չորրորդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպիսի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղորդեն։ Այսօրը ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին չեն ճանաչում։ Չորրորդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի, ինչ էլ որ անեք դրա հետ՝ սղոցում, կտրում, հղկում, այրում, ծառերի հատում նան թույլատրելի է, լավ ժամանակ է նաև տուն մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի էտումը խորուրդ չի տրվում, քանի որ կարող եք վիրավորել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը հատկապես արմատներով դա անհնար է և չի թույլատրվում։ Չորրորդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար, հյուսնագործները, ատաղծագործները, փայտի փորագրիչների համար հիանալի օր է, բայց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօրը դուք կարող եք կառուցել նավեր և ջրաղացներ։ Ալկոհոլ չի թույլատրվում, զգուշեղեք, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք, մի կտրեք ձեր մազերը լուսնային 4-րդ օրը։ Միայն կարել է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկումը, թեկուզ արմատները ներկելով, դուք կփոխեք ձեր կյանքը, կկայունանա ֆինանսական վիճակը և կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժ է փոխել, պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերի։ այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնելը։ Դրա համար առավոտյան և երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Առավոտյան և երեկոյան 5-10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր քսել։ Դիմակը հեռացնելուց հետո քսեք Ա և Ե վիտամիններով կրեմ, աչքի ներքին կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակի և կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ, խորուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը,
կարող եք նաև ուղղել սխալները։ Գործնական եւ ֆինանսական գործարքների համար 4-րդ լուսնային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները, պայմանագրերի կնքումը, տեղեկատվության մշակումը, կարևոր որոշումների կայացումը, ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքումը։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգուշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Վատ նշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ, դա հուշում է, որ դուք շփոթում եք բարու եւ չարու հասկացությունները, երբեմն սպիտակը սևի փոխարեն եւ սևը սպիտակի փոխարեն։ Բույսերի եւ հողի հետ ցանկացած աշխատանք բարենպաստ է այսօր։ Այսքանը սիրելիներ, ձեզ լավ օր։